2019 թվականի հունվարին Հովիկ Հովանեսի Ասատրյանը զորակոչվեց բանակ։ Խոջալուում ծառայության ամիսները հարթ էին ու հանգիստ։ Շատ կոր։ Սմեի իշխեց ծառայությունը, սմե շատ լավ է։ Ուտելն է սմե շատ ընդիր։ Հովիկին բաժին հասած կյանքը հեշտ չէր, մանկուց կորցրել էր հորը, ծառայության 8-րդ ամսում կորցրեց նաև մորը։ Անսպասելի վրա հասած դժվարությունը տղան պատվով հաղթահարեց, ծառայության ավարտի ու նոր կյանքի մտքերը դարձյալ զինվորականի համազգեստի հետ էին կապված։ Պսեմ, ես իրանց էի, Հովո ջան, պեր բանեն ենք, միակ նամակ տանք կրենք պաշտպանության նախարարության ուրիշ կարգավիճակից ելնելով, չէ հոբարսավ։ Ես ուզում եմ նորից հետ երթամիր, գոյր իրա չաս, ես ընձի դաժե բանը, ես Մոսկվայի ժամանակ զանգեց, թե ոպար Արուշանյան ասում է, որ պրծար բանակը թողանը գնա, մի ամիսում հանգստացի, արի պայմանագրային կերենք, նույնպես մտադրություններ ուներ էլի երեխեն, էսի ով ջախ, եթե տեղդ լավ է հար ուզում ես, խնդիր չկա, ինչ է։ Անսպասելի սկսված 44-օրյա պատերազմը կիսատ թողեց 19-ամյա տղայի նպատակները։ Մտադրված էր զորացրումից հետո ունենալ սեփական մեքենա, հետո նաև տուն ու ընտանիք։ Հայրական օջախը եղբայրների հետ շենացնելու մասին էին Հովիկի բոլոր երազանքները։ Դուք երիք սար պետի մնակ ես ունա ապրիք, ուզում սմեր կամ ինչ ավտոպ դի արլին սնձի պան, սմի դու արիլ է հասի տեղ, ես ավտո կարնեմ, ավտո առանք, բայց չկա։ Պատերազմի մեկնարկից անմիջապես հետո մոտոհրաձգային ջոկի մեխանիկ վարորդի պարտականությունները կատարող Հովիկը զինագից ընկերների հետ ռազմադաշտի թեժ կետերից մեկում էր։ Մատաղիսի հատվածում թշնամու թիկունքն անցնելով հակառակորդին տեխնիկայի ու կենթանի ուժի զգալի կորուստներ պատճառեցին։ Անցել են թուրքը Ադրբեջանի սահմանը, դեղ թիկունք են անցել, ակին Ադրբեջանի վնաս են տվել, թե տեխնիկայի, թե զորքի տեսակետով։ Նդար մեծ ծար կարեգնա։ Պես է կորշում է ծարի հատվածում հեղը դղը խպել էին էլ իրանց։ Ցավի ու ափսոսանքի խոսքեր այսօր հնչեցին նաև Հարազատ դպրոցում։ Հայկաձորում Հովիկը միակն էր, որ այդպես էլ 44-օրյա պատերազմից տուն չդարձավ։ Այսուհետ ռազմագիտության դասարանը հերոսի անունն է կրում։ Մեր մենք հարգանքի տուն չենք մատուցում Հովիկին, չնայած Հովիկին եւ արժանի չէր եւ պետք չէր սա։ Հովիկը պատերազմի մասնակից նորիցով իր հերոսությունը ծխրան կլիներ, բայց վերադառնալ մեզ, մենք մեր պարձանքը կլիներ որպես հերոս, կենտանի հերոս գյուղում ունենալ։ Բարի ընկերասեր, բոլորին հասնող, ասենք որևէ մեկի որևէ կորս լիներ, նույնիսկ չխնդրեին, ինքը կգնար ու կօգներ։ Ընդհանրապես գյուղում տարածված է, երբ մեկը մի գործանում է, բոլորը մարդկայնորեն գնում են օգնելու, իսկ Հովիկի մեջ դա ավելի ցայտուն էր երևում։ 44-օրյա պատերազմում լայնածավալ ռազմական գործողությունների ընթացքում Արցախի Հանրապետության սահմանը պաշտպանելիս ցուցաբերած բացառիկ քաջության ու արիության համար Հովիկ Հովանեսի Ասատրյանը հետմահու պարգևատրվեց մարտական խաչ երկրորդ աստիճանի շքանշանով։